Χριστός αριάβ ημέρ ελώς. Θες διευμές μες αβέτης. Ինչպես գիտենք, ինչպես մեր ավակ եղբայրն ասաց, Աստու հետ հաղորդվելը միայն խոսել չի, այլ դսել էլը, այլ այդ պատճառով էլ, երբ որ պատգամ ստացան, որ պիտի այսօր ստե ներկա լինենք և իրա խոսքը փոխանցենք եկեղեցուն և իր ժողովրդին, մենք էլ հնազանդվեցինք և այդ իսկ պատճառով էլ հեռախոսեցինք ու այսօր աշտեղ ենք. Շատ շնորհակալ ենք Աստծուց իր ուշադրության, իր հոգատարության, իր սիրո համար, իր ժողովրդի համար ու հիմա իր խոսքը կսկսենք. Խոսքը սկսում ենք ուրեմն Ղուկասի ավետարանի 19-րդ գլուխ 41-ից 44 համարը, որ ծաղկազարդի մասին է, ավետարանից կարդում եմ այդ հատվածը, և երբ որ մոտեցավ, տեսավ քաղաքը լացավ նրա վրա և ասեց, եթե դու էլ իմանայիր գոնե այս օրվա օրը քո խաղաղության մասին, բայց հիմա ծածկվեցավ քո աչքերիցը, որովհետև օրորը կգան քեզ վրա և քո թշնամիները չորս կողմովդ պատնեշ կպատեն և կպաշարեն քեզ և ամեն կողմից քեզ կնեղացնեն և հիմնահատակ անեն քեզ և քո որդիքն էլ քո միջումը և չեն թողիլ քո միջումը քարքարի վրա, փոխանակ որ չճանաչեցիր քեզ այցելելու ժամանակը։ Եվ տաճարը մտավը սկսեց դուրս հանել նրանում ծախողներին և առողներին և նրանց ասեց, գրված է, թե իմ տունն աղոտքի տուն է և դուք նրան ավազակների այր եք արել։ Եթե իմանայիր քո խաղաղության մասին, եթե իմանայիր քո այցելության օրը, սա շատ կարևոր հատված է։ Հիսուսը սիրտը ցավեց, երբ որ մտավ Երուսաղեմ, լաց եղավ, որտեղ ինքը գիտեր, որ ինչը սպասվում իրեն, դրա համար խոր ուզմունքով լաց եղավ և մտածում էր, որ այդ մարդիկ մոլորված են, որտեղ մտածում էին, որ տաճարում ծառայում են, Աստու ժողովուրդ են, միշտ իրականում այդպես չէին, իրականում առուծախով վաճառքով են զբաղված։ Հիմա տեսնենք այս մեզ ինչպես ա վերաբերվում, տեսնենք Աստու խոսքն ասում ա մենք Աստու տաճարն ենք, տեսնենք մեր տաճարում ինչ է կատարվում, մենք քանի տարի է հավատացյալ ենք, մեր պտուղն ինչ է, մեր սրտի մեջ ինչ է կատարվում, արդյոք Արուծախի տեղ է, արդյոք Աստու տեղն է, արդյոք նա միակ մեր Աստվածն է, արդյոք քանի Աստված ունենք, ուզում ենք այսօր քննենք մեր Երուսաղեմը, մեր տաճարը։ Ուզում եմ կարդամ ստե 2-րդ Պետրոս առաջին գլուխ 3-ից մինչև 11 համարը։ Ըստ ուրեմն ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորեց մեզ այն ամենը, որ կյանքի և Աստված պաշտության համար պետք է նրա գիտությունովը, որ մեզ կանչեց փառքով և առաքինությունով, որոնցով ամենամեծ և պատվական խոստումներն է տրված մեզ, որ նրանցով հաղորդակից լինեք Աստվածային բնությանը, աշխարի մեջ ցանկությունից եղած ապականությունից հեռու փախչելով և սույն այս բանի համար ամեն ջանք անելով ձեր հավատքովը ներկայացրեք առաքինությունը և առաքինությունովը գիտությունը և գիտությունովը ժուժկալությունը և ժուժկալությունովը համբերությունը և համբերությունովը աստվածպաշտությունը և աստվածպաշտությունովը եղբայրասիրությունը և եղբայրասիրությունովը սերը, որովհետև այս բաները ձեզանում մնալով և աճելով դատարկ և անպտուղ չեն անիլ ձեզ,
մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունումը, բայց նա, որ այս բաներն իրան մոտ չունի, կույր է և կարճատեց, մոռացած լինելով իր առաջին մեղքերից սրբվել է։ Սրա համար եղբայր, ավելի ջան քարեք, որ ձեր կոչումը և ընտրությունը հաստատ անեք, որովհետև սրանք անելով երբեք հանցանքի մեծ չեք ընկնիլ, որովհետև այսպես առատությունով կտրվի ձեզ մտնել մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը։ Այստեղ խոսում եմ մեր վիճակի մասին, որ ամենամեծ խոստումներն ունենք, որ պետք է մենք հաղորդակից լինենք աստվածային բնության, հեռու փախչելով աշխարհի ապականությունից։ Ուրեմն ամեն ջանք պետք է այս ճանապարհին մենք չխնայենք։ Եվ այս ամենը ի վերջո ասում եմ, եթե այս բաները չանենք, կույր եք և կարճատես։ Կույր են ինչու, որտեղ մոռանում են իրանց մեղքերի թողությունը, որ աստված ա տվել իրանց։ Այստեղ ուզում եմ բացադրեմ, որ ինչպեսի ա մեր սրտում կատարվում։ Ուրեմն գնում ենք Ղուկասի ավետարան 18-րդ գլուխ, 9-ից մինչև 14-ը համար։ Այս Փարիսեցի և Մաքսավորի պատմությունը, այս կարևոր հատվածը, այս էլ ձեզ համար կարդամ։ Ոմանց էլ, որ իրանցում վստահ էին, թե արդար են և ուրիշներին ոչինչ էին համարում, այս առակն ասեց. Երկու մարդ վեր ելան տաճարն աղոթք անելու, մեկը Փարիսեցի և մյուսը Մաքսավոր։ Փարիսեցին առանձին կանգնած այս էր աղոթք անում, «Ով Աստված, գոհանում եմ քեզանից, որ չեմ, ինչպես ուրիշ մարդիկը, հափշտակող, անիրավ, շնացող կամ ինչպես էլ այս Մաքսավորը, շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում և իմ բոլոր ստացվածներից տասանորդ եմ տալիս»։ Եվ Մաքսավորը հեռու կանգնած իր աչքերն էր չէր կամենում դեպի երկինքը բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծում էր և ասում, «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս, ասում եմ դեզ, թե սա արդարացած իջավ իր տունը, քան թե նա, որովհետև ամեն ինքն իրան բարձրացնողը կխոնարհվի և ինքն իրան խոնարհեցնողը կբարձրանա»։ Այստեղ ուզում ենք քննենք մեր վիճակը, հավատացյալի վիճակը։ Ուզում եմ ասել ինչ-որ բաներ քաշեմ, որ ավելի պարզ լինի։ Շատ գող հարկա տալիս ասում, որ ինքը մեղավոր չէ, ինքը լավ աղոտք անում, լավ կյոմըք անում, տասանորդը տալիս, ես այն թուլեք կանգնած իրան աստու հետ համասարը համալում, ոնց որ ավասարը ավասարի հետ ախոսում։ Ինչու, որտև կու իրա մորանում է, որ ինքը մեղկերի թողությունը հենպես աստուց աստացե և ինք իրանից ոչինչ է։ Բայց մեղավորը, Մաքսավորը կերվում է։ Կերվում է, խոնարհվում աստու առաջ, որտև գիտի, որ ինքը ոչինչ է և աստուց ողորմություն ա խնդրում, որտև գիտի, որ միակ արդարացնողը Տերն ա և մենք մեզ չենք կարող արդարացնել։ Ես էսենց խոնարհում ա իրան բարձրացնում ա, բայց աստու խոսքը ինչ ա ասում, ասում ա, եթե մեկ իրան խոնարհեցնի, աստված կբարձրացնի, բայց մեկը, որ իրան բարձրացնի, աստված իրան կխոնարհեցնի։ Հիմա ես ինչպեսին ա կատարվում։ Ուրեմն, երբ որ մեկը գլուխը բարձ, այսինքն ոչ մեկին հաշվի չի առնում, ինք իրանից շատ գող, այսինքն են քայլում, մարդկանց արհամարում են, չեն տեսնում, աստու խոսքն ասում, պարզ է, որ ոտների առաջը չեն տեսնի, չէ, հետ ամենահասարակ բանն ա ու փոսի մեջ կգնեն։ Այդ փոսի մեջ ընկնելը ինչի պատճառով, ասես իրանց կյանքի ընթացքում փոսեր կա։
Կոյրանգումը տարբեր փոսերի մեջ, հպարտություն, սուտ, խաբեություն, շնություն, բարկություն, տարբեր բաների մեղկերի մեջ են ընում, չէ, որտով իրանք իրանքը շատ վստահ են, որ չէ, մենք ես աղոտ կանում եմ, Իրաքի եկեղեցի եմ ետում, ես ինչ եմ ծոմը սպահում եմ, պարկաստ ու իմ ազատիկը, հաջողեցին պասս էլ ավարտեմ, ես բանը չկերամ, եմ բանը չկերամ, միշտ էլ գիտենք, որ ընդհանրապես հավատացյալի կյանքում պահ կամ ոչ պահ տարբերություն չպիտի ունենա իրականում, միայն ուտելիքն է իրականում փոխվում, եթե ոչ հավատացյալը անվերջ պիտի պահքի մեջ լինի, իր լեզուն պահի, իր աչքը պահի, իր ձեռքը պահի, իր ոտքը պահի, այդ ավելի շատ անհավատների համարը, որ շրջան լինի, փորձեն աստուն մոտենան, բայց նրանք, որ իրականից աստու մեջ են, պահք և ոչ պահքի ժամանակ նշանակություն չունի։ Ուրեմն, երբ որ գլուխը բարձր է, ընում ես փոսերի մեջ, և ինչ ես ելնում, խոնարհվում ես, այսինքն Աստված քեզ խոնարհեցնում է, դու մեղքի պատճառով ընում ես նեղության մեջ, և ուզես չուզես ծունգի ես գալիս Աստծո մոտ, չէ՞, երբ որ ինքդ քո կամքով չես խոնարհվում, Աստված քեզ խոնարհեցնում է, տարբեր փոսեր կա, տարբեր օրեր կա, հպարտություն չէ, ամեն չարություն, ամեն ինչ, որ Աստուծ չի, մենք ընում ենք այդ նեղության փոսի մեջ ու խոնարհվում ենք, հետո հավատացյալը կամ անգամ անհավատը, որ հավատում է, որ ինքը մեղավոր է, որ մեղա է գալիս Աստու առաջ, խոնարհվում է Աստու առաջ, ինչ է ելում, Աստված իրան բարձրացնում է, տեսեք մեկ-մեկ, երբ որ բարձրանում է փոսի մեջ անում, բայց երբ որ խոնարհվում է, խոնարհվելը ճիշտ զերոյի նման է, չէ, Աստված ասում է, դուք առանց ինձ ոչինչ չեք կարողանալ, մենք մեզ զերո ենք, բայց երբ որ Աստու կողքին ենք, 10-ը արդեն ինչ-որ բան նշանակում է, և հավատացյալը այն ժամանակը Աստու մեջ աճում, որ ավելի խոնարհվի, այս գլուխն է, իբր թե, այսինքն ինչքան խոնարհվում է, իր արժեքը Աստու մեջ բարձրանում է, տեսնում եք բանով, չէ, մեկը արդեն է լրա 10,000, տեսանելի է, չէ, ուրեմն հավատացյալը ինչքան, որ խոնարհվում է, Աստու մեջ իր պատիվը, իր արժեքը բարձրանում է, բայց եթե մենք բարձրանում ենք, ինչ ինքնաբերաբար մեր մեղքերի պատճառով, ոչ թե Աստված է մեզ գցում նեղության մեջ, ես մեզ սխալ է, որ շատ մեկեր, որ նեղության մեջ են ընում, Աստուն են մեղադրում, բայց Աստված է մեզ չի գցում մեղքի մեջ, մենք ենք մեր ցանկություններով ենք ընում ես փոսերի մեջ, ճիշտ է, ու խոնարհվում ենք, ուզենք թե չուզենք. Սկսում ենք խոնարվել, սկսում ենք ուրիշների մասին էլ մտածել, ինչպես որ կարդացինք, ուրեմն սկսում ենք Աստուն ճանաչել, խորանում ենք Աստու առաջ, ու սկսում ենք Աստու գիտությունը ձեռք բերել, այդ մասերը կարդացինք ձեզ համար նոր, որ ուրեմն երկրորդ Պետրոսի մեջ էր, որ Աստու հետ հաղորդակից ենք լինում, չարից փախչում ենք, և ամեն ժամ կանում ենք, որ ավելի Աստուն մոտենանք, ինչքան Աստուն մոտենում ենք, այնքան Աստված մեզի սկսում է գործածել, հաղորդվել, շփվել, խոսում ենք, լսում ենք, և կարողանում ենք օգտակար լինենք մեր շրջապատին, մեր եկեղեցուն, մեր քույր եղբայրներին, այսինքն այդ սերը մեր մեջ աճում է, եղբայրասիրությունը, և այդ սերն է, որ սկսում է մեր մեջ գործել, որտեղ մենք մեզանից ոչինչ չունենք անելու, ճիշտ է, մենք միայն մեր գործերը, որ խոնարհվենք Աստու ոտքերի առաջ, և ինչքան ավելին ենք խոնարհվում, դառնում ենք անպիտան ծառայ, այսինքն այդ խոնարհությունը այդ վիճակն է մեր մեջ ստեղծում, որ եթե ինչ-որ բան էլ Աստու համար անում ենք, չհպարտանանք, որտեղ գիտենք, որ առանց իրան ոչինչ ենք, գիտենք, որ եթե աղոթում ենք, մեկը բժշկվում է, այդ մեզանից չի, այլ աղոթ լսող Աստուց, հետո որ եթե ինչքան Աստված ամեն
Աղոթները հետ չի լսում, որտեղ ինքը չի ուզում մեզի վնասի, եթե մենք այն դիրքի մեջ չենք, որ ընդունակ լինենք, մեր աղոթների պատասխանը լսենք, այդ մեզ կվնասի։ Ուրեմն, եթե չենք ստանում մեր աղոթների պատասխանը, պիտի տեսնենք պատճառն ինչ է, իր արմատը գտնենք մեր մեջ։ Հետո այս արիսեցին, որ ընդունում է տարբեր խոսերի, տարբեր նեղությունների մեջ, այս նեղությունների մեջ անընդհատ ինքը իրան աստուն է մեղադրում, չի մտածում, որ ինքը իր տկարությունների պատճառով է, սկսում է իր համար կուրքեր սարքել, տարբեր կուրքեր, տուն, մեքենա, փող, ես ինչ եմ ասում, տարբեր անձնավորություններ, տարբեր կուրքեր, այսինքն իր ուշադրությունը շեղվում է Աստծուց, որովհետև որ չի նայում տեսնի դիմացը Աստված է կանգնած, նայում է իրան և նայում է իր ունեցածին, չունեցածին, չի նայում Աստծո զորությանը, մտածում է փող ինչ ունի, ես ինչ եմ մեքենա ինչ ունի, շրջապատն ով են, տարբեր աշխարհի բաները, որ միշտ էլ Աստծո խոսն ասում է ինչ արեք, հրաժարվեք այդ բաներից, ասում առաջ Աստու արքայությունը և նրա արդարությունը խնդրեցեք և մնացած բաները կտրվի ձեզ, չէ, այս մարդը հավատացյալ մարդը չի սոված մնում կամ իր ամենօրվա հացը Տեր տալիս է, չէ, ասում ենք տերունական աղոթքի մեջ ասում է, չէ, մեր ամենօրյա հացը տուր մեզ, ուրեմն բավարարված է և խոնար, բայց այս ան ոչ խոնար անձնավորությունը սկսում է ուրիշ բաներ տեսնել, ուրիշ բաներ տեսնել և քիչ-քիչ դրանք իր կյանքում կուրք է դառնում, բայց ինքը չգիտի, այսինքն շատ հավատացյալներ հիմա այս վիճակի մեջ են, իրանց թվում է, որ Աստուն պաշտում են, իրանց թվում է, որ մի հատ Աստված ունեն, բայց իրականության մեջ քանի հատ Աստվածներ ունեն, ամեն ինչը իրանց համար ինչ է դառնում, կուրք է դառնում, տարբեր կուրքեր են ունենում, հպարտություն, փողասիրություն, շահամոլություն, տարբեր բաներ, ամեն ինչ, որ ոչ աստվածային է, դրա համար էլ նեղության մեջ են ունենում, այս մի անկյունից, այսինքն ինչպեսից կարող ենք իմանանք, որ մի հատ հավատացյալ, իսկականից հավատացյալ է, թե ոչ իր գործերով, չէ, Աստուք խոսն ասում է ոչ թե լեզվով և խոսքով, այլ գործով և ճշմարտությունով, ինչպես կարող ենք գործենք, եթե սեր մեր մեջ չունենանք, չէ, մենք մեր ընտանիքին ծառայում ենք, որտեղ սիրում ենք իրանց, ուզում ենք հանգիստ լինենք, երակուր ենք գնում, գան տուն ուտենք, կշտանան, տունը հավաք լինի, որպես մայրը ասում, հայրը գնում է աշխատանքի, ինչի, որտեղ սիրում ենք, բայց սերը, որպես հավատացյալ, միայն մեր մարմնական ընտանիքինը չի, այլ Աստու ժողովրդինն էլ է, և մենք պարտականություն ունենք եկեղեցուն ծառայելու և եղբայրասիրություն ունենանք, այն ինչ որ կոչված է այս մեր միության վրա։ Ուրեմն այս փարիսեցին արդեն կրապաշտ էլ կարող է լինի, թեկուզ ինքը իրան աստվածապաշտ է համարում, բայց խոնար մարդը դառնում է աստվածապաշտ, այսինքն այն ինչ որ մարդ սրտի մեջ է կատարվում, այն աստված տեսնում, ես ինչ ու ասում, որ մենք մեր տեսածով չդատենք մարդկան, չկարծենք, եթե մեկը կիրակի եկեղեցի է գնում, աղոթք է անում կամ ինչ, այդ հավատացյալ է, բայց այն որ նման բաներ չի անում, բայց ինքը իր Աստու առաջ մեղայ է գալիս, այն ավելի արդար է, ասում մի դատեք, դուք որոշողը չեք, ով ինչ է, ինքն է դատավորը, մի դատեք, որ մեղքի մեջ չընկնեք։ Մյուս տեսանկյունից, որ կարող ենք ասենք Աստու խոսքի մեջ, Աստված եկեղեցին համարել է իր հարսը և ինքը երկնային փեսան, ճիշտ է, երբ որ ամուսնություն է տեղի ունենում մեկ այր և մի հատ կին, չէ, նորմալ է Աստու օրենքի համեմատ, մարդ և կին, եկեղեցին Աստու հարսն է և Քրիստոսը երկնային փեսան է, ուրեմն երբ որ ճիշտ հարաբերություն էլի Աստու հետ, պիտի մի հատ Աստված ունենաս, մի հատ Աստված որպես երկնային փեսա և մի հատ հարս, ճիշտ է, ես նորմալ ամուսնություն է, բայց ոչ նորմալ որն է, եթե մի հատ փեսակ է և հարսը քանի հատ անձնավորության հետա, էլեկտրոն չեն ասում ամուսնություն, ասում են ինչ, որդիկություն, ճիշտ է, ես լինում է ինչ, սրանուն ինչ կարող ենք նրանք, սա լինում է հոգևոր որդիկություն, գիտեք, երբ որ գինը քանի հատ ամուսնություն տղամարդու հետ լինի, հետ արդեն էլ նորմալ ամուսնություն չի,
դրա համար է երբ որ աղոթքի են նստում այս Հիսուս աղոթքը մարդը խաբված է կարծում է որ ինքը հավատացյալ է ճիշտ է բայց իրականում նա ողքեր ունի ինքը ծառայում է այս ողքերին եթե մեկը շնացող լինի կարող է իր այդ մարդկանցից ինչ-որ բան սպասել կունենա չի կարող նույնն էլ աստծո եթե դու քանի հատ աստված ունես պաշտելու էլ ինչ սպասելիք ունես որ աստված քո աղոթքից պատասխան կա կասի գնա բարձր դես ումին ես աղոթում որն է կորքիդ ես աղոթում ես մի հատ եմ ես քանի հատից ճիշտ է բայց երբ որ հավատքով սրբությամբ ենք ապրում աստծու հետ դառնում ենք իր հարսը եւ ինքը մեր պեսա եւ ինչպես մեր ամուսինները մեր դիմաց պարտականություն ունեն մեր կարիքները հոգան աստված էլ մեր աղոթները լսում է ճիշտ է պատասխան է տալիս եթե ինչու որտեւ ինքն էլ մեր հանդեպ պարտականություն ունի ունես սիրումը ինչպես մեր ամուսինը մեզ սիրում է եւ աշխատանքը տանում ջանքը տանում նեղությունը քաշում որ մեզ գոհացնի մեր կարիքները եւ մենք էլ փոխադարձաբար տունն ենք դասավորում մեր ընտանիքն ենք դասավորում որ ամեն ինչ տեղը տեղին լավ լինի այդ ընտանիքը նորմալ ապրում է չէ բայց մենք էլ աստում ենք չէ նույնն աստված մեր աղոթները լսում է բայց մենք էլ իր դիմաց խոնարհվում ենք ու այդ սերը մեր մեջ գործում է որ մենք ծառայենք աստծուն այդ շատ կարևոր է ես էլ նա ուրիշ տեսանկյունից այդ մեր հարաբերությունները երբ որ մենք աստծուն ենք չէ երբ որ մենք աստծուն ենք ասում ենք մենք ազատ ենք ինչի որտեղ այդ մահի վախը մեղքի վախը մեղքը տանում է դեպի մահ չէ ասում ենք մեղքի վարձը մահ է այդ մահի վախը մարդու բռնում է գերի է դարձնում ասում ենք դուք եթե տղան ձեզ ազատի ուրեմն եթե որդին ազատ է ձեզ իրավի ազատ կլինեն ես Հովանեսի 8-րդ գլուխ 36-րդ համարն է ճշմարտությունը ճանաչել եւ ճշմարտությունը կազատե ձեզ ուրեմն մենք աստծու մեջ ազատ ենք մենք գերի չենք նրանք որ մեղքի մեջ են մեղքի գերին են եւ նրանք առայողը որտեղ իշխանություն ունի նրանց վրա չէ այս տարբեր փոսերի մեջ են եւ չեն կարողանում դուրս գալ մեկը ծխող է մեկը խմարված է մեկը խմող է մեկը ուրիշ բաների մոլի է իրանց մեղքերի գերին են դառնում չեն կարողանում ազատվել դրա համար էլ չեն կարողանում աստուն գողացնել եւ աստու կամքը կատարել ովքեր են աստու ճշմարիտ աշակերտները որ կարողանան իր կամքը կատարել, չէ՞, ասում եմ դուք աշակերտներն եք, ճշմարտությունը ճանաչեք, ճշմարտությունը ձեզ կազատի։ Ուրիշ տեղ ասում եմ Հովանես 15-րդ գլուխն ասում է, ես եմ որդատունքը, դուք իմ ճյուղերն եք, ասեք ինձ անում եւ ես ձեզ անում, որ պտուղ բերեք որ պարքի համար։ Մենք երբ որ աստուն ծառայում ենք, երբ որ աստուն խոնարհվում ենք, աստված սկսում է մեր մեջ գործել, կարողանում ենք նրան ծառայել եւ պտուղ բերել։ Բայց երբ որ աստում ենք չենը, մենք մեր դժվարություններով խորացած մեր ամոթն է մենակ հենց մեզ համար է միակ բաներից է որ կարող ենք մենք մեզ քննել տեսնենք որ մեր ամոթքը ինչի մասին ընդհանրապես միայն կենտրոնացած ենք մեր վրա մեր ընտանիքի ու կարիքների վրա թե մեր շրջանակից դուրս էլ ուրիշների համար էլ ենք աղոթում այս շատ բազ մեծ քննությունը որ կարող ենք մենք մեզ անենք տեսնենք արդյոք աստու գործին աստուն են ծառայության համար էլ են օգտանում մտածում թե միայն մեր շրջանատները մեր կարիքները այդ շատ քիչ է մեր հավատացյալի համար որ միայն իր կարիքների մասին մտածի հիմա վերջում տեսնենք ո՞վ ինչ է դառնում հավատացյալը ուրեմն իսկական սերն է շոշափում ճշմարտությունը ճանաչում ազատ է լինում երկնային հարս է խոնարհ է եւ ի վերջո պտղաբեր բայց այս մարդը որ ինքը իրան հավատացյալը համարում ասեմ ձեզ հիմա շատ էս երևի ավելի շուտ էս վիճակի մեջ լինենք քան չգիտեմ աստված գիտի բայց քննենք մեզի որ որ մեկի մեջ ենք այս ինչա դառնում խաբված գերի քույր որնիկ հպարտ եւ ի վերջո անպտուղ
Մենք կանչված ենք, որ Աստծո համար ինչ բերենք, խոնար լինենք եւ պտուղ բերենք։ Հիմա քննենք, տեսնենք, որ մենք ենք մենք իրականում։ Աստուն ճանաչում ենք, մեր խոսքը գործ է դառնում, բայց ինչով, մենք մեր ուժով չենք կարողանալ, չէ՞, Աստված ասում է կացեք ինձանում, որտեղ դուք առանց ինձի ոչինչ չեք կարողանալ։ Դրա համար էլ, երբ որ աղոթում ենք, մեր ասում է արդարի աղոթքը զորություն ունի։ Ինչու՞ մեր աղոթքը զորություն չունի, որտեղ որ պիտի Աստված մեր մեջ գործի եւ Աստծո սերը մեր մեջ գործի եւ կարողանանք սրցավորել եւ խոնար աղոթենք։ Ես հիշում եմ, փոքր էի, եղբայրս նոր էր ծնվել, հիմա եղբայրս երևի 45 տարեկան է, այն ժամանակ նոր էր ծնվել ու 3-4 օր աչքերը չբացավ, ոչ ուտում էր, ոչ լացում էր, ոչ աչքերն էր բացում։ Ինչ բժշկի էլ տանում էինք, ասում էին, որ չենք հասկանում ես ինչն է։ Ես հենց մոլորված նստած էինք, մեկ էլ մեզ պապես հիշեց, ասա, վա, ես ինչի եմ հիմարացել, հերթան մեր բարեկամը բան էր, հավատացյալ էր ու մեր նարիկի աղոթք ուներ, այն ժամանակ մեզ մոտ այդքան առատորեն ոչ աստվածաշունչ կար, ոչ նարեկ կար, ասավ այդքան փեսանազարին բերեմ երեխիս համար նարեկ կարտա, ու միանգամից վեր թռավ ու վազավ, պապես օրքուրի ամուսինն էր Փեսանազար, ուրեմն երկու փողոցած էր, վազավ եւ իրան բերեց։ Այդ թուղթի կտորի վրայից նարեկի աղոթքը կարդացին, իմ եղբայրս աչքերը բացեց, քանի օր աչքերը կող եւ սկսեց լացել եւ նորմալ սկսեց ածուտել, կաթուտել ու տենց լավացավ։ Այդ մարդ քանի դար առաջ այդ աղոթքը գրել, ինչպես է գրել, որ այդ օրն էլ հələ զորություն ունի, հիմա էլ զորություն ունի, վաղն էլ զորություն կունենա։ Ինչի՞, Աստուք խոսն ասում է, երեք այսօր եւ հավիտյան ես նույնն եմ։ Ուրեմն այն խոսքը, որ Աստված կա մեջ, նույն զորություն ունի, այն օրը զորություն ունի, իմ աղբորս բժշկելու համար զորություն ունի ու ապագայում էլ շատ մեկերի համար զորություն կունենա։ Այդ է հարցը, եթե մեր խոսքը խոսք լինի, եթե իսկականից Աստված մեր մեջ գործի, մեր պտուղ կբերենք եւ մեր պտուղը կմնա հավիտյան։ Բայց եթե Աստուն չեն ճանաչում, ճիշտ այդ փամփուշները կա, ստիս տալիս են երեխեք խաղում են, բակը կռիվ-կռիվ են խաղում, մենակ ձայն ունի այդ փամփուշները, չէ, բայց զորություն չունի, ճիշտ այդպես այլով օդի մեջ կրակելը, անկապ խոսելը, դատարկ խոսքը, դրա համար էլ զորություն չունի, շատ բաներ են խոսում, բայց որ իրականում մնում կամ զորություն ունենում, անգամ մեր աղոթները զորություն չունեն, բայց տարբերությունը դրանում է, երբ որ Աստված գործում է, այսինքն երբ որ մենք գործում ենք, Աստված է մեր միջոցով գործում, երբ որ իրականից հավատա, իսկականից հավատացյալ լինենք, մեր աչքերը Աստուն կծառայի, մեր ձեռքերը Աստուն կծառայի, մեր ոտքերը Աստուն կծառայի ու մեր լեզուն Աստուն կծառայի, մեր աղոթքը Աստուն կծառայի, ամբողջ մեր կյանքը Աստուն կծառայի, իսկական հավատացյալը դա է։ Եթե ոչ, մենք ինքնախաբելությամբ ենք զբաղված, պետք է քննենք մենք, պիտի տեսնենք մեր Երուսաղեմում ինչ է կատարվում, արդյոք իսկականից մենակ Աստվածն է մեր Աստվածը, թե կուրքեր ունենք։ Այդ շատ կարևոր, Աստված ընտրել է այս օրը, որ շատ մոտ է այդ օրերին, որ իսկականից մենք ապրել ենք, արդյոք մենք շատ գոհ ենք հիմա մեզանից, Փառք Աստուծո սպահամ, Պասը սպահամ, եկեղեցիս գնացեմ, ամեն ինչ հաջողամ, այդպես ենք մտածում, թե մտածում ենք, որ Տեր օգնի մեզ, որ միշտ ճիշտ ընթացքի մեջ լինենք, մեր աղոթքը աղոթ լինի, ուրիշին օգտակար լինենք, դու գոհ լինես, մենք խոնար լինենք, դու Աստված լինենք, մենք մարդ լինենք, մենք մեր տեղն իմանանք, մեր առաքելությունը Աստուծո մեջ, մեր դերն իմանանք, այդ շատ կարևոր է։ Մենք ինչ ենք անում, մենք ես շատ հետաքրքիր համար է, ես ուզում եմ կարդամ, ես մեր վիճակի համար։ Ուրեմն առաջին Պետրոս, շատ ուզեմ ես միշտ հիշենք ես համարը,
Առաջին Պետրոս 2 գլուխ 16-րդ համար, ասում է ինչպես ազատներ եւ ոչ թե ազատությունն ինչպես չարության ծածկոց ունեցողներ, այլ ինչպես Աստծո ծառաներ։ Մենք ինչ ենք անում, մենք մեսխապահությամբ, մենք ծածկում ենք մեր չարությունները դրսի հավատացյալի կերպարով։ Միշտ մեր սրտերը գերեզմաններ են, սպիտակած գերեզմաններ, փարիսեցիներին Հիսուսը այդպես էր ասում, չէ՞։ Բայց մենք պիտի մեր ներսը մաքուր պահենք, մեր սիրտը, որ մեր կյանքի աղբյուրն է։ Այդ շատ կարևոր է, մինչև քանի որ մենք մեր գիտության, մեր ունեցվածքի, մեր գեղեցկության եւ այն ինչի վրա են մեր հույսը դնում, սխալ ճանապարհի մեջ են։ Մեր հույսը պիտի դնենք Աստծո վրա։ Միայն նա է, որ կարող է մեզ իսկականից ազատի եւ մեզ օգտագործի եւ իր կրկությանը հասցնի։ Հիմա տեսնենք, այսօրվա մեր կարիքն ինչ է։ Այսօր մենք կարիք ունենք, որ մենք էլ մեր այցելության պահը հասկանանք։ Այսօրվա խոսքը դրան է վերաբերվում, որ այսօր մենք ինչ վիճակի մեջ ենք։ Այս մեր վիճակն է, չէ՞։ Հիմա ինչ պիտի անենք, որ այս վիճակից դուրս գանք։ Լավ, մենք քննենք, մենք տեսնենք, որ մեր մասին են պատկանում։ Եթե իսկականից խոնարհ ենք եւ ասում ենք պարտանում, հարկ ասում, շարունակենք մեր ընթացքը։ Եթե ոչ քննենք մեզ, բայց չհուսահատվենք։ Ինչու՞, որովհետեւ Քրիստոս հարյավ եւ մեռել է։ Որովհետեւ մեր համար հույս կա։ Եթե մենք կանգնում ենք մեր աղջիկ փսփսում ենք, որ հույս չկա, դու կորած ես, դու մեռած ես, օգնությունի, այդ սատանայից է չարից։ Աստուծո մեջ միշտ հույս կա, որովհետև փրկության դուրը բաց է, ապաշխարությունը մեր ճանապարհն է։ Մեր մեղքը, մեր սխալը ընդունենք եւ մեղա գանք Աստծո առաջ, եւ նա պատրաստ է մեզ գրկաբաց ընդունելու, ինչպես կորած որդին։ Ճիշտ է։ Հիմա տեսնենք, ինչպես այդ ընթացքը մենք անենք։ Շատ կարևոր է առաջ մի բան ասել, ուրեմն այս փոսերը, հորերը, պատկերացրեք այս մեկ որը, հիշում եք, Հովսեփին էլ որի մեջ գցան իր եղբայրները։ Հիմա չգիտենք Հովսեփ ինչի համար էր, բայց հիմա մտածենք, որ այս մարդը Հովսեփի հորերի մեջ է, չէ՞։ Սատանան գալիս է տարբեր նեղություններով մեզ գցում է սորի մեջ։ Մեր մեղքերի պատճառով, չէ՞, որի մեջ ենք եւ անընդհատ այդ հուսահատության հողը լսում է մեր գլխի, որ ասում է ձեր ի՞նչ անի։ Թաղի, որ ասի դու մեռած ես, դու գոյություն չունես։ Բայց մենք ինչ կարող ենք անենք Աստծո մեջ։ Մենք մեր մեղքի պատճառով ենք այս ներսը։ Սատանան գալիս է մեր վրա հող լսնի, որ մեզ թաղի ասել, բայց մենք պատմություն պատմեմ ձեզի։ Մեր ավանակը մնում է մեր հորի մեջ, եւ ինչ անում են քաշքշելով, թողող, բան, իրան դուրս բերեն, չեն հաջողում։ Ասում են՝ լավ, էլ այս խեղճը ստե կսատկի, բերենք հող լսնենք գլխին, որ ստե թաղենք իրան։ Այդ ավանակը ինչ հող են լսնում, գալիս է կանգնում է գլխին։ Հենց նրանք մտածելով, որ սրան թաղում են, ինքը գալիս է հողի գլխին։ Մինչև այնքան է հող են լսնում, որ սրան թաղեն, արդեն այնքան է լինում, որ հենց ինքը ավանակ կարողանում է դուրս գա այդ հորից։ Լավ, մենք էլ այդ բանը կա։ Եթե սատանան մեզ անընդհատ ուզում է թաղ, բանից օգտվենք եւ դուրս գանք մեր քսից։ Այդ մեր հույսն է Աստծո մեջ, ապաշխարությամբ եւ եթե մենք տկարություն ունենք, ինչ որ հիվանդություն ունենք, ինչ որ, երբ որ աղոթում ենք Աստծուն, Աստված մեզ ազատում է, այս փոսից անում է, հենց նույն բանից Աստված կարողանում է մեզ օգտվել մյուս մեր քույր եղբայրների համար։ Սա շատ կարևոր է։ Ինչու՞, որովհետև ինքը գիտի, որ փոսը, փորձառությունը օգտակար կլինի ուրիշների ազատելու համար, հենց նույն փոսից։ Եթե մեկը մոլի է, չէ՞, մեկը մոլի է, ամեն է պահերը անց է կացրել, եթե մեղալը գալիս Աստու առաջ եւ Աստված նրան փրկում է, ինքը արդեն ամեն այդ պահերը անց է կացրել, որ երբ որ կարիք ունի այդ բանին, նյութին, ինչ վիճակի մեջ է, լրիվ է հասկանում է, ու եթե միայն իր քույրը կամ եղբայրը նոր մոլության մեջ է, ամբողջովին կարող է իրան օգտակար լինել։ Ուրեմն, չէ՞,
հուսահատվենք, եթե ինչ-որ թերություն ունենք, եթե ինչ-որ դժվարություն ունենք, եթե ինչ-որ մեղք ունենք, որ մեզի ճնշումը, մեզի գերիա դարձրել, մեզի հոլի փոսի մեջ ապահում, պիտի աղոթենք Աստծուն։ Եվ իմանանք, որ ամեն հուսահատություն սատանայից է։ Ուզում ենք մենք այդ փոսի մեջ մնանք։ Արդյոք համաձայն ենք մնանք այդ փոսի մեջ։ Հիշում եք այն պատմությունը, այդ հիվանդը, որ ավազանի մոտ 38 տարի պարկած էր, չէ՞, սպասում էր, որ հեշտակը ջուրը շարժեր, ինքը լավանար, արդեն ոնց որ սովորություն էր արել իր վիճակին, կամ ոնց որ վատը չէր զգում այդ ավազանի մոտ պարկած, արդեն համար սովորություն էր դարձել, արդյոք մեզ համար սովորություն է դարձել մեր մեղքերի ու մեր դժվարությունների մեջ մնալ։ Այս շատ կարևոր է, մենք պիտի դուրս գանք այս փոսերից, այս օրերից, մենք չպիտի այդ մարդուն մա սովորություն անենք մնանք մեր դժվարությունների ու մեր մեղքերի մեջ, պիտի զորանանք, աղոթենք, ապաշխարենք, Աստված մեզ կբռնի դուրս կբերի, հենց այդ դժվարությունները, հենց այդ հողերը, որ չար ուզումա գլխի, մեր վրա գլխի, մեզի մերցնի, սպանի, հենց նույն բաները կարող է օգտակար լինի, որ մենք դուրս ենք որից։ Եվ ուրիշ մարդկանց մեր եղբայրներին, մեր քույրերին օգտակար լինեն։ Միայն որոշում մեզ հետ առաջ, ուզում ենք մնանք փոսի մեջ, թե ուզում ենք դուրս գանք։ Այդ շատ կարևոր է։ Եվ միայն բանը, որ այստեղ կարևոր է, մենք ասում ենք, դուք դեռ չեք կարող ոչինչ բան անել։ Ինչու, ինչպես կարող ենք ես որից դուրս գանք։ Երկրորդ գործ կարակելով գլխի մեջ ասում Հիսուսի աշակերտները, որ Սուրբ Հոգով լցվել էին 20 լեզուներ խոսող բան, մենք 3000 շուտ մարդիկ այդպես հավաքված էին Հիրուսաղեմ տոնի համար, չէ՞, դրանք ամեն հավատացյալներ էին տոնի համար եկել։ Երբ որ տեսան աշակերտները այդպես լեզուները խոսում, զարմացան, ասան, ողայ մարդիկ եղբայր, մենք ինչ պիտի անեն, աշակերտներին են ասում, ասաց ապաշխարեցեք, մկրտվեք և Սուրբ Հոգու պարգևը կստանաք, որ ես ձեր համար է և բոլոր նրանց համար, որ ձեր միջոցով Աստու խոսքը գրեցնեն։ Այսինքն այսօր մենք որ լսում ենք Աստու խոսքը։ Մեր Աստված ասել է, որ մեզի բոլորը չի թողնի, մենք մեր զորությունով չենք կարող դուրս գանք այս խոսից։ Աստու Սուրբ Հոգին է, որ մեր ձեռքը բռնում է և մեզի հանում է մեղքի ու մահի խոսից։ Պետք է մենք աղոթենք Աստուն, պետք է Աստուս Սուրբ Հոգուն խնդրենք, որ մեր մեջ գործի, մեզի նորից ու նորից լսնի, մենք ապաշխարենք, մկրտությունը ստացել ենք, բայց ապաշխարությունը պետք է կրկնակի, ամեն օր կարիք ունենք մենք մեզ կննենք և մեղանանք Աստու առաջ։ Եթե մեկին նեղացրել ենք, եթե ինչ-որ բան ենք ասել, ներողություն խնդրենք, Աստուց ներողություն խնդրենք, մեղանանք և Սուրբ Հոգին ստանանք։ Տեսնում եք, ամեն կիրակի մեր եկեղեցում առողջությունը այդպես է, չէ՞, մեղա ենք գալիս, ապարտություն ենք առնում և հետո խնդրում ենք Աստուծ, որ մեզի լսնի իր Սուրբ Հոգով, չէ՞, այդ ընթացքն է, որ մենք զորանանք, այսինքն ազատվենք մեր բեռից, Աստուն ընդունենք մեր մեջ և Աստուծ խնդրենք Սուրբ Հոգու զորությունը պարգևի, որ մենք մեր փոսերից դուրս գանք։ Ես միայն նորմալ ընթացքը հավատացյալի կյանքի մեջ, որ ինչպես մեր հայրերն են հաստատել ամեն պատարագի ընթացքում, մեր ձեռքը բռնում է Աստված, մեզ փոսի մեզի խուն արեստում ապեզի, հավատացյալ ասարքում, նա լինում է մեր Աստվածը, գավատը, որ բարձրացնում է բանի համար, հաղորդության համար, չէ, մեր Աստվածն է ընդեկ անդած, իրանից ենք խնդրում մեզ ների, իրանից ենք կյանք խնդրում և նորից վերադառնում ենք կյանք, նորից մեր ընթացքն ենք կյանքի մեջ շարունակ։ Ես միայն պատմություն է լստե հիշել եմ, հիմա այսօր մենք ինչ կարող ենք անել, հիմա մենք դուրս ենք եկեփոսի, Աստու ժողովուրդն ենք, մեր ընթացքը փոխել է, ես շատ կարևոր է մեր եղբայրացության համար, ես խոսքը ավետարանը ինչ է նմարագրված, որ այսօր մեզ օգնի, չէ, ոչ միայն մենք լավ մարդ ենենք, լավ հոնար պարաներ ենենք, մեր ժողովրդի, մեր եղբայր քույրերի ծառայենք, այսօր մենք
մեր երկիրը, մեր ժողովուրդը կարիք ունի մեր օգնության եւ այդ մեր պարտականությունն է։ Հայ առաքելական սուրբ եկեղեցու զավակները պարտավոր են եւ պետք է իրենց ժողովրդին օգնել։ Ինչի՞, որովհետեւ մենք ենք մեր երկրի Տերը, մենք ենք մեր եկեղեցու Տերը, մենք ենք մեր եկեղեցու արժանի զավակները, մենք պետք է աղոթենք ու Աստված մեզի զորացնի եւ մեզի ուղարկի մեր երկրի մեր քույր եղբայրներին օգնության։ Այսինքն եղբայրակցություն նշանակություն ի՞նչ է, ծառայություն եղբայր քույրերին, չէ՞։ Իրական մեծ իմաստով պետք է նշանակում, որ եղբայրություն, եղբայրասիրություն, Աստծո սերը տարածելն է մեր ժողովրդի մեջ, եւ այդ ամենամեծ բանն է մեզ համար, ամենամեծ առաքելությունն է։ Ես այս մոմենտին հիշում եմ Դավիթ թագավորին, ուրեմն ինքը ժամանակ որ բան էր, հովիվ էր, քանի անգամ արջի ու արգոց հետ այդ պատերազմները բան էր, փորձառություն ուներ, եւ հետո որ Իսրայելի զինվորները Գողիաթի առաջ են կանգնած, ինքը գնաց եւ ոչ ոք չէր ավատում, այդ փոքրիկ իր եղբայրներից փոքրիկներ, չէ՞, կարող է գա եւ ծաղում էին, ոնց կարելի է, դու գնաք ոչխարներ տարածացրու, ու գնաց, որ ասաց, ես կարող եմ Գողիաթին հաղթել, ինչի՞, որտեղ ինքը փորձն ուներ, ինքը խոսում է նեղության մեջ էլերի, որ այդ իր փոքր գործիքով արյութ ու արջեր սպանել, հիմա դե Գողիաթին մտածում էր, որ փորձն ունի, բայց ինքը չէր մտածում զենք, սրան, բան, ինքը մտածում էր Աստված իր հետ է։ Այսօր էլ մենք չնայենք, որ մենք փոքր ենք, անհարմար տեղ ենք, ուժուր ենք, ինձ զորություն ունենք, եթե Աստված ուզի, եւ միշտ էլ այդպես է եղել, որ Աստված չի նայում մարդու տեսքին, մարդու սիրունության, մարդու գոյու զուսածին, Աստված նայում է մարդու սրտին, ինչպես որ Դավիթի եղբայրները նրիվ ամենը հսկաներ, բայց ինքը ուժուր ամարվին էր, չէ՞, փոքր ամարվին էր, բայց Աստված իրան ընտրեց թագավոր եւ իրան գործածեց, որ Գողիաթին սպանի։ Դրա համար էլ այսօր, եթե մենք քիչ ենք, եթե զորավոր չենք, պիտի աղոթենք Աստծուն, որ մեզի զորացնի ու մեր ժողովրդի համար օգտագործի։ Այսօր ամենամեծ կարևորությունը այս երկրի մեջ երևի հոգևոր պաշտպանությունն է, որ պիտի ունենա։ Մենք բանակ ունենք, մեր երիտասարդները ծառայում են մեր սահմաններում, բայց ուրիշ կամ անվտանգության ծառայություն ունենք, չէ՞, ոստիկանություն ունենք, դրանք հսկում են, են չոր տեսանելի է, տեսանելի դաշտ են հսկում, բայց անտեսանելին էլ կա, չէ՞, եւ անտեսանելի պահակները, զինվորները, ծառաները մենք ենք։ Այսինքն նենց որ մեր զինվորը բանակում եւ մեր սահմաններում ծառայումա, մենք էլ մեր հոգեոր դաշտի մեջ պիտի մեր երկիրը, մեր սահմանները եւ մեր ժողովուրդը պաշտպանենք, իրանց համար աղոթ կանելով։ Մենք էլ մեր Հայաստանի Հանրապետության անվտանգության հոգեոր ծառայությունն ենք, այդպես ասեմ, այդ ԱԱԾ-ն ամեն օր լսում են լուրերի մեջ, մենք հոգեոր ԱԱԾ-ն ենք, այդպես ասեմ, որ լավ հասկանանք, պիտի աղոթենք, պիտի պաշտպանենք մեր սահմանները, պիտի աղոթենք, զղջանք, լաց լինենք, ինչպես որ Հիսուսը Երուսաղեմ ներս մուտ գործելուց լաց եղավ, պիտի այդպես Աստծո սերը մեր մեջ գործի, որ մենք լաց լինենք մեր ժողովրդի համար, մեղադանք Աստծո առաջ մեր ժողովրդի համար, ապաշխարենք նրանց կողմից, շատ կարևոր է։ Մեր համար ունեմ շատ հետաքրքիր համարներ կարդա։ Այս Արաքած 31-րդ գլուխ 8-րդ համարն է, ասում է, դու բերանդ բաց համրի համար եւ ամեն անխնամների դատի համար։ Եթե մեր ժողովուրդը այսօր իրանք չեն գիտակցում, որ ինչի կարիք ունեն, բայց մենք գիտակցում ենք, չէ՞, մենք գիտենք, որ այսօր մեր ժողովուրդը կարիք ունի Աստու պաշտպանությանը, Աստու ողորմությանը, Աստու փրկությանը, մենք պետք է մեր այցելության ժամը հասկանանք, այնպես որ անցյալ տարի հենց այս օրերի նեղափոխություն եղավ տեսանելի դաշտում, Աստծո սիրո եւ խաղաղության աղբյուրը բխեց մեր երկրի համար, ինչպես որ տեսնում ենք, որ նենց նեղափոխություն եղավ, որ ոչ ոք մինչեւ հիմա չի տեսել, աշխարհում մենք նենց են հայտարարում, նույնպես էլ անտեսանելի դաշտում մենք անելիք ունենք, պետք է աղոթենք, եթե մեղադրենք Աստծո առաջ, մեր ազգի համար ապաշխարենք, զղջանք եւ Աստծո ողորմությունը խնդրենք, որ Աստված այցելի
ինչպես Հիսուսը մտավ Երուսաղեմ, բայց Երուսաղեմը իր այցելության պահը չհասկացավ։ Այսօր մենք պիտի Աստծո այցելության պահը հասկանանք մեր ազգի համար։ Եթե դրսում հեղափոխություն է եղել տեսանելի դաշտում, անտեսանելի դաշտում էլ է ուզում լինի։ Ամեն անտեսանելի բան մենք արմատ ունի անտեսանելի, չէ՞։ Մենք պիտի անտեսանելին տեր դառնանք, պիտի հասկանանք պահը, պիտի աղոթենք Աստված այցելի և մեր ժողովրդի համար աղբյուրություն կա, Աստուծո ողորմություն կա, և Աստված մեզի բարձրացնի։ Պաղմոսն ասում է, եթե տունը տերը չշինի, ուզում են նեղություն քաշել շինողները։ Եթե Աստված տունը քաղաքը չպաշտպանե, ուզում են արթուն մնում պաղատները։ Այս ամենը իրականությունն է, միակ բառեր չի Աստվածաշունչի մեջ գրված։ Այսօր մենք առաքելություն ունենք, այսօր մենք գործ ունենք Աստծո մեջ, այսօր լսում ենք, նմնվում ենք, մեր կարող հարցերը ոչինչ չի փոխվի։ Ինչ պետք է փոխվի։ Մեր բանը 60-70 տարի անաստվածության արդյունքն է, պտուղն ենք ուտում, տեսնում ենք, այդ ինչ պետք է փոխվի։ Մեր տարվա ծառն անգամ եթե տնկում ես, պտուղ չի տալիս։ Պետք է ծառը փայփայես, հասնես ամեն ձևի օգտի, ինչ ամանթույն, բան, ինչ պետք նա 10 ջուրը, 10 բարև, ամեն ինչ տեղ ունենի, մինչև ծառը ժամանակին պտուղ տա։ Ծառ կա առաջին տարին, ծառ կա 3 տարուց պտուղ տալի, ծառ կա 5 տարուց պտուղ տալի։ Եթե մեկ տարի անցել է, եթե ինչ-որ բան փոխվել է, մենք պետք է պաշտպանենք, պետք է հասկանանք, այն ինչ-որ ունենք, արժեք դնեն ու պաշտպանենք, աղոթենք, աղոթենք մեր երկրի պաշտպանության համար, անվտանգության համար, աղոթենք այն ինչ որ Աստված սկսեր արդյունքին հասնի, և մենք էլ ոգևոր մեր պարտականությունը կատարենք, աղոթենք, ապաշխարենք, մեղադրենք, մենք երկու տեղ պայքարում ենք, հիմա երևի թե մեր վարչապետն է նույն ձևը, չէ՞, թե երկրի մեջ ենք, ուզում են իրա գործերին միջամտեն ու չասնեն, դրսից էլ որպես վարչապետ դրսի երկրների հետ գործ ունի, նույնն էլ մենք ենք, ոգևոր պատերազմ ունենք մեր մեջ, որ այս դաշտից կանք այս դաշտ, և նույնպես առաքելություն ունենք, որ դրսի մեր քույր եղբայրներին, մեր ժողովրդին էլ աղոթենք ու պաշտպանենք։ Նույն ձևն է, այսինքն մենք չմտածենք, որ մենակ մեր հանդեպ պարտականություն, մեր ընտանիքի, մենք մեր երկրի հանդեպ այս մոմենտին պիտի հասկանանք, որ այցելության պահն է, և արթուն մնանք, և աղոթենք, և թող Աստվածը, որ բարի է, և ինքը ցանկանում է, որ մենք ոտքի կանգնենք, ոտքի կանգնենք, մեր երկիրը շենանա, մեր տունը, մեր քաղաքը սարքվի, մեր երկիրը շենանա, մեր սահմանները խաղաղություն ունենա, ամենակարևորը, ամեն ինչ խաղաղության մեջ է սերմանվում, չէ՞։ Դրա համար էլ աղոթենք և պահը հասկանանք, որ այս Աստված այցելում է ոչ միայն տեսանելի, այլ անտեսանելի դաշտում է։ Շատ շնորհակալ եմ Աստված օրհնի բոլորին, Աստված օրհնի խոսքը, շնորհակալ եմ, ամեն։